Karo Khakhkhedjan, Spitak Arch, Khachakirner Jokati Himnadir u Hramanatar. Միացյալ Նահանգների քաղաքացին Արցախում մարտնչում էր հանուն վերածնված անկախ Հայաստանի, հանուն մոխրից հառնած հայ ժողովրդի, որ ոչ թե իր դառը ճակատագիրն ու կորուստներն էր ողբում, այլ հաղթանակներով հպարտանում։ Իմ կուսակցությունը իմ երկիրն է, Սպիտակ Արջի կարգախոսներ։ Նա շրջել էր աշխարհով մեկ, բայց Հայաստան ոտք դրեց 1988 թվականին, ահետալի երկրաշարժից հետո։ Մեկնեց տուժածներին օգնելու, բայց մասնակցեց սահմանային մարտերին։ Որոշ ժամանակ անց կարոն վերադարձավ Միացյալ Նահանգներ, վաճառեց տունն ու մեքենաները, զինվեց դեղորայքով ու զինամթերքով և մտերիմ ընկերոջ Շահե Աճեմյանի հետ վերադարձավ Արցախ ու հիմնեց Խաչակիրներ ջոկատը։ Ինչպես յուրաքանչյուր մարտի, այնպես էլ այդ օրը կապեց Ասլան Պապուկ-Խաշորն ու փոքր ջոկատով հաղթահարեց այն անսասան բարձունքը, որը չէր հաջողվել 150 հոգանոց խմբերին։ Հաղթանակած հասավ բարձունքին, բայց Մարտակերտի ամբողջական ազատագրումն այդպես էլ չտեսավ։